Այսօր Վարդավառի տոնն է կամ Քրիստոսի պայծառակերպության օրը։ Այն հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Տոնը շարժական է եւ նշվում է Սուրբ Զատիկի 98 օր հետո, հունիսի 22-ից օգոստոսի 1-ն ընկած ժամանակատվածում եւ քրիստոնեական ընկալմամբ մեկնաբանվում է որպես Քրիստոսի պայծառակերպություն, որպես մաքրագործված Աստվածածած մարդու խորհրդանիշ։ Տոնի անվանման իմաստը քչերին է հայտնի, այն որևէ կապ չունի Վարդ բառի հետ։ Տոնը գալիս է միջքրիստոնեական ժամանակներից եւ կապված է Բերքահավաքի շրջանի հետ։ Այն իր մեջ պահունակում է ջրի ու բնության պաշտամունք եւ կապված է նար եւ աստղիկ աստվածությունների հետ։ Տոնը եղել է շատ բազմազան, որից այսօր պահպանվել է միայն ջրցողումը։ Վերջինիս խորհուրդը հետեւյալն է. Միմյանց վրա ջուր ցողելով մարդիկ իբրև ազատվում են ահից եւ հիվանդություններից, նրանք դառնում են երկարակյաց։ Վարդավառի ջուրն իր մեջ ուներ գերբնական հատկություններ, այդ ջրցողումները չէին արվում այնպես, ինչպես այսօր փողոցներում։ Դրանք արվում են ջրամբարների ու գետերի մոտ, այնտեղ, որտեղ ջրառատ միջավայր կա։ Նրանք հավատում էին, որ դրանով իրենց ապահովում են չարից ու հիվանդություններից։ Եկեղեցին ազգային այս տոնի ջրցողման սովորությանը տալիս է այլ բացատրություն։ Ըստ քրիստոնեական խորհրդի, այն կապված է Նոյի ջրհեղեղի հիշատակման հետ։ Այս տոնը երկու ձևով է տանվում՝ հոգևոր պատարեգ հեմատոսում և ժողովրդական ծեսով, խաղերով, միմյանց վրա ջրելով և այլն։ Սրանցով մարդիկ լցրել են իրենց առօրյան ու նշել տոնը։ Հնում հայերը Վարդավառին սովորաբար աղավնիներ են բացողել ու տոնական ծառ են պատրաստել, որի վրա կապել են գույնզգույն ժապավեններ, վարդերն ու ամենակարևորը՝ վարունգ ու խորոված խնձոր։ Հայերը պարտադիր գիշերը խարույկ էին վառում ու խնձոր խորովում։ Իսկ տոնածառերը սովորաբար հսկում էին կանայք, ովքեր ենթադրվում էին, որ աստղիկ աստվածուհու նախատիպը կարող էին լինել։ Նախկինում եկեղեցու դռները զարդարվում էին խնձորներով, վարդերով ու վարունգներով, որը հին հայերի մոտ ընդունված էր այդ օրը նշանակված աղջիկներին տղայի տանից բաժին ուղարկել, միրգ և հատկապես խորոված խնձոր։ Ցավոք, ազգային այս տոնը ներկայումս իրակունքներից շատ է հեռացել։ Ինչևէ, Վարդավառին բոլորը մեզ թե փոքր հավաքվում են ու միմյանց վրա ջուր են ցողում։ Այսօրն էլ բացառություն չեղավ։ Մարզկենտրոնի հրապարակում երեխաները հավաքվել ու միասին տոնում էին Քրիստոսի պայծառակերպության օրը։ Աչամատինյան, մոլորակ։